Խոշորացված Քաջարանի գյուղական բնակավայրերում հաստատված արցախցիները ամբողջովին ապահոված են թե անհրաժեշտ գույքով եւ թե տեխնիկայով. Սառնարան, հեռուստացույց, լվացքի մեքենա, գազոջախ, ջրատաքացուցիչ, էլեկտրական վառարան, ջեռոց. Սրանք են այն հիմնական խիստ անհրաժեշտ իրերը, առանց որոնց դժվար է պատկերացնել կենցաղը։ Տիկին Արաքսյան բեռնատարը նկատելուն պես Գեղիի գյուղապետարան է շտապել։ Ասում է, կահույքն էլ որ ստանա, կապանում տեղավորված երեխաները իր մոտ կտեղափոխվեն, ընտանիքը կմիավորվի։ 9 ամիսը և գյուղին, և միջավայրին հարմարվելու բավարար ժամանակ է։ Տրամադրում ենք հեռուստացույց, կահույք, մեկ էլ էլեկտրական վառարան։ Հայեր են կարը, բաղճա են կարը, թոշակ եմ առնում, այդ օգնությունները ստանում ենք, ապրում ենք։ Հանգիստ խղճով նորմալի ապրում ենք։ Տելևիզոր եմ ստանում, կրավատ ստացածում, խոլոդիլնիկ ստացածում, մի խոսքով շատ շնորհակալ եմ։ Գեղի բնակավայրում արդեն 9 ամիս հաստատված Հակոբյանների բազմաշունչ ընտանիքն էլ հասավ լայն էկրան հեռուստացույցը։ 6 երեխաների մոր համար դպրոցական արձակուրդի լավագույն նվերն է, զբաղմունք կտան։ Ամենաշատ Արտուրը, այս Անգլիա խարերի խեքինը դպրոց չնետում, ախալի մուլտիկի կարիք ունել է խեքին։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը անցած 9 ամիսներին, ինչպես եւ խոստացել էր, գույքով ու էլեկտրատեխնիկայով ապահովել եւ ապահովում է Արցախից բռնի տեղահանվածներին համագործակցելով համայնքապետարանների հետ։ Ամեն ինչը ցույց տրամադրում է Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը։ Ինչքան ցեղ կապրեք, բարով օգտագործեք այդ գույքը, ուրախությամբ օգտագործեք։ Դեռ 2023 թվականի սեպտեմբերից սկսած այցելում ենք տներ, ծանոթանում ենք ինչ կարիքներ ունեն, արձանագրում ենք և կամանց-կամանց սկսում ենք օգնել, աջակցել մեր արցախցիներին։ Ուրախությամբ ուզում եմ տեղեկացնել, որ այս փուլով Քաջարան խոշորացված համայնքի գյուղական բնակավայրերում ամբողջությամբ կարիքները ծածկել ենք։ Այս պահին կարելի ասել, որ որևէ ընտանիք Արցախից առաջին անհրաժեշտության գույքի տեխնիկայի խնդիր չունի։ Հաջորդ փուլերով արդեն կանցնենք Կապանի գյուղերը, կփակենք Մեղրու տարածաշրջանի գյուղերը։ 60 ընտանիք է հաստատվել Քաջարանում, այդ թվում գյուղական բնակավայրերում 190 տեղահանված։ Բացի Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատից եւ համայնքապետարանից, նրանք նաեւ աջակցություն են ստանում միջազգային կառույցներից։ Բարերարների կողմից, ամերիկյան Փարոս ընկերության կողմից 3 բնակարան վերանորոգել են եւ նվիրել 3 ընտանիքների, ինչպես նաեւ նախատեսված է Գեղի համայնքում 10 ընտանիքների համար տներ կառուցեն սենդվիչային համակարգով, էլի նույն բարերարը Փարոս հիմնադրամը։ Կարելի ասած արդեն իրենք հարմարվել են մեր համայնքին և իմ կարծիքով չեն գնա, որովհետև նաև ապահոված են աշխատանքով։